Գավառ համայնքի Սարուխան բնակավայրում հետիոտնային կամուրջ է կառուցվել։ Կամուրջը իրար է կապում բնակավայրի Թռչնանոց և Թթուջուր կոչվող թաղամասերը։ Միաժամանակ այդ թաղամասերի բնակիչների համար կենտրոնական փողոցը շրջանցելով կարճ ճանապարհ է ստեղծվում Սարուխանի համար 1 և համար 2 դպրոցներ հասնելու համար։ Դպրոց գնալու համար պետք է կենտրոնական ճանապարհով գնայինք, իսկ կամուրջը կառուցելուց հետո մեր ճանապարհը կրճատվել է, ժամանակ ենք խնայում։ Շնորհակալ ենք նախաձեռնության հեղինակներին։ Նախկինում որպես կամուրջ ծառայել են բնակիչների կողմից գետի վրա տեղադրված խողովակները, որոնց վրայով անցնելը բավականին վտանգավոր էր։ Ես էստով չի կորում անցնի, բայց հիմա շատ ուրախությամբ, մեծ սիրով անցնում ենք։ Շատ լավ է, գոհ ենք, շնորհակալ ենք բոլորից, բոլոր կազմակերպություններից։ Խնդիրը ներկայացվել է Գավառի համայնքապետարան և լուծում ստացել։ Կամուրջը կառուցվել է Գավառ համայնքի 2025 թվականի բյուջեի միջոցներով։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Գավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։